Ինը մինչև կենտրոն։ 30 տարի այդ գիծը աշխատել է, մինչև սրանց գալը։ Մինչև էս մարշրուտկեք մտցնել է, գազատերերի բանի։ Դրանց առաջ մենք միշտ էլ քաղաքային ավտոբուսը աշխատել։ Այդ ոնց եղավ, որ հիմա էլ աշխատել ու հիմա հանում են։ Էլի գազատերերին են բերում մտցնում։ Ինչ է փոխվել այս երկրի մեջ։ Համարը մինչև կայարան գնում էր, ստեղից, Քասախից։ Այ մոտի։ Երբ որ մարզպետը գա, դուք այդ հարցը իրեն կտաք։ Ոչ չենք տա, բա մարզպետին կասենք, ուրա։ Համար 250։ Մանյա, մեր պարչի կփոխը։ Ախր տրանսպորտը, քաղաքային տրանսպորտ է, քաղաքային տրանսպորտ, որ մեր ոստիկանները այսօր իրենց պահեցին ամբողջ գերազանց, սուտ հիանալի, եկեք մեր համայնքի կողմից բարձր ծափահարենք ոստիկանությանը, մենք հպարտանում ենք քեզմով, ապրենք դուք, շնորհակալ ենք ձեր կատարած հիանալի աշխատանքի համար, մենք գնահատում ենք ձեր աշխատանքը, շնորհակալ ենք ձեզ։ Եթե ստեղից դուրս է գալիս, պետք է գնա հասնի։ Այ մի խաչ, նոր է ռազմավարանի հետ։ Սա ում բան։ Չէ, չէ, Էսի խաչն Չէ, չէ։ Հոնց։ Տղեկ, խնդրեմ ջուր, կոֆե վերցրեք։ Ով ինչ կխմես։ Կոֆե, թե հա։ Աղջիկ ջան, քեզ լսում, մի րոպե ասա։ Դե ընկերոջ, հա, հա, Ունես մը։ Ռոսիայի մեջ միշտ չունի, Ունես մը։ Բայց մեկը միշտ եղել է քաղաքային, որը երկրը անհատական, մեկը ես, մինչև տածկես աշխատել։ Բայց հիմա սրանց հետ բերել է, որպեսզի հասցնեն, գինեն, հետո մարշրուտեն աղջիկ ջան, երկու օր էլ առավոտ 7:30 Այստեղ գազելի տեղ չի։ Ասենք, եթե փող ունեմ, դե ժողովրդին խեղդեն, առանց ժողովրդի կարծիք հաշվելու քեն գնացեք գազել առը, բերե մտցնում են։ Իրանք հասկացան, կունեն, հնարավորություն ունեն, աշխատում են, ուզում են էս անեն, բայց իրանց էդի Քոչարյանի նորից փայատերը, Դոդը փայատերը, սաղն իրանք փայատերեր են, սի պատական չեն հայտնվել այստեղ։ Ինչ գործ ունեն այստեղ։ Էսի քաղաքային է, Կոտայքի մարզի հետ կապ չունի։ Բայց գրեթե բոլոր մարզերը այդպես են սպասարկում եւ ավտոբուսները գալիս են, արդեն մի քանի տարի է այդպես են աշխատում։ Թող բերի ավտոբուս մտցնի, ավտոբուս մտցնի։ Պատասխանեմ ձեր հարցին։ Ես նոր ասեցի, էսի քաղաքամերձ ավան է, ավան է, 2 կիլոմետր։ Մարզ ախր ինչ կապ ունի, պետք է Նախարարությունը պահանջում է, որ ըստ վարչատարածքային Սա քաղաքի արվարձանը, էս գյուղը, շատ մոտիկ գյուղերը պիտի բացառություն անեն, ճիշտ է, մարզ, պատկանում են մարզին, մարզպետարանին, բայց տրանսպորտի նախարարությունը պիտի ասի, ուղեղի մտածելու բան չէ, ստեղից այնտեղ ուսանողը գնա, իրեք տրանսպորտ փոխվի, որ ինչ։ 10 կիլոմետր պակասում է, 100 դրամ ավելանում է, հա, մեր ավտոբուսը աշխատում է 150, մեր ֆիզիկայի խաչմերուկ գնանք, ինչ անենք, մենք այնտեղ գնում են հիվանդանոց, ուրիշ բան։ Ինչ անենք դեռ։ Այսինքն դուք ասում եք, որ նպատակը գծատերերին նորից բերել էսպես։ Բերել ո՞րն է, բերել են, բերել են։ Լավ, այն վաղ որ Գալուստ Սահակյան էր աշխատցնում 37 գիծը։ Թողեցին իրանք 21-ին այս գիծը շայ, մենք լսել ենք։ 21-ից խի թողին եկան այսօր 25 թվին նոր եկել են գիծ են բացում։ Գալուստ Սահակյանը գոյություն չունի արդեն, մահացել է, տեղել են երևի կալանքների տակը չի գալի։ Հիմա իրանք էլ գալի եկե այսօր են վերցնում։ Էսի մարզային գիծ չեղե կյանքում, եղել է քաղաքային գիծ։ Ուրիշ բան չեն կարող էլ, ասենք անբան։ Պետք է գիծը գա, նույն ավտոբուսներն աշխատի, ուզում է Գագիկ Ծառուկյանը բերի, ուզում է, չգիտեմ, դու բերես, ես բերեմ, բայց քաղաքային գիծ պիտի բերեն ու ֆիզիկայի խաչմերուկից հրաժարվեն։ Մինչև մետրո բարեկամություն գոյնը հասնեն, ինչ ուզում են անեն։ Գինն էլ քաղաքում 150, ստե 2 կիլոմետրի համար 250։ Այդ որտե՞ց է դերեխեն տալի այդ գները։ Չենք մտնում ժողովրդի։ Դուք ինչ կասեք էս։ Ես խոսքս հետևյալն էր, որ մարզա, ասում եք մարզա կոչում, մարզը մեզնից 30 կիլոմետր հեռու է, Երևանը կպած է մեզի։ Մենք մարզի հետ ինչ գործ ունենք։ Իհարկե պահանջում ենք։ Այնուամենայնիվ, եթե կառավարությունը ձեր պահանջին բացասական պատասխան տա, ինչ Չի աշխատի ոչ մի։ Չէ, չի աշխատի 100%-ով։ Չի, չեն թողելու։ Այսինքն օգտվելու, ո՞րն ա լինելու, ասում եք, ինչքան եք բոյկոտելու։ Չի օգտվելու։ Մենակ ավտոբուսից։ Հենց դրա համար պահանջում ենք, որ մեր 59-ը չհանեն։ Էդ ա, խնդիրը էդ ա մենակ, 59-ը թող մնա։ Համարը կապ չունի, ով կլինի, ելնի, բայց ավտոբուս ելնի։ Պիտի աշխատի։ Մինչև գոնա բարեկամության մետրո, այս մարշրուտի ձևի համար են դրել։ Ձևի համար փող աշխատելու լավ հնարավորություն 253 կիլոմետրի վրա, քաղաքում այդ ձևի գիծ կա 3 կիլոմետր, որ ելնի 250 դրամ։ Ժողովրդի։ Հետո էլ ասում են կրվանը չենք մնում ժողովրդի։